General Manuel Grigoryan-ը չի կարող գնահատել դրամի անհասկանալի արժեզրկումն ու վերջին թանկացումները, ինքը բանկիր չէ։ Ես կարող եմ ժողովուրդ չեմ։ Սամվել Ալեքսանյանն այժմ միջանցքներում էր ծամող բերանով, ինքը խոճապի մեջ չէ թանկացումներից, ակամա խոստովանում է, որ նաև պատգամավոր չէ։ Այդ ցավը տանեմ։ 131 հատ պատգամավոր կա, ինչ է գուզում։ Մյուս հանրապետականները չեն հերքում, որ առաջին անհրաժեշտության ապրանքների վերջին թանկացումները խոճապ են ստեղծել ժողովրդի մոտ։ Օգտագործելով ձեր ասած խոճապը, վաճառողները կամ արտադրողները կամ տնտեսվարողը կարող են որոշակի գնային քաղաքականություն փոխել։ Ժողովրդի վիճակը շատ վատ է։ Աղվանով Սեփյանի եղբայրը պատրաստ է մխիթարել ժողովրդին, հեռու չի այն օրը, երբ արդեն թանկացած որոշ ապրանքներ կեժանանան։ Մաքսային միություն, որ մտնենք առահագին ապրանքներ կեժանան։ Բայց ինչու է թանկացել նաև կատնամթերքը, չէ՞ որ կովերը մերն են։ Կովերը մերն է, եթե մենք կատնամթերքը ամբողջովին ինքներս ենք արտադրում, թանկացում տեղի չի ունենա։ Եթե ներմուծում ենք, բնական է տեղի ունենա։ Ազգային ժողովի նախագահը ոչ մի միտում չի տեսնում թանկացումների մեջ, Հայաստանում արդեն ավանդույթ են թանկացումները։ Հենց նոր տարվա օրերն է գալիս, աշխարհի տարբեր երկրներում դեպի էժանացում են գնում, որովհետև շրջանառությունն է մեծանում, մեզ մոտ թանկացումն է գնում, որովհետև շրջանառությունը շատ փոքր է լինում։ Իրեն մտահոգում է տեղի ունեցածը, իշխանության վարկանիշը հենց դրանից է կախված, վերլուծում են, կանխատեսում են։ Բայց դրանով ժողովրդին չես կշտացնի։ Ըստ պարոն Սահակյանի, ամեն ինչ արվում է, որ ապրանքները կրկին էժանանան։ Դեկտեմբերի 15-ից հետո մենք այդ մասին կլսենք։ Լրագրողները նկատեցին, որ մինչ այդ կարող է սոցիալական բողոքի ալիք բարձրանալ։ Եթե մարդը վատ է ապրում, պիտի բողոքի էլ, բայց ալիքի հետ մի քիչ զգույշ վերաբերվեք, դա թողեք Փաշինյանին։